Քննարկմանը ներկայացվող նախագիծը վերաբերում է պետական նպաստների մասին օրենքում լրացումներ փոփոխություններ կատարելուց հետո կառավարության գործող որոշումը դրան համապատասխանեցնելուն եւ նաեւ ամբողջությամբ պայմանավորված է կառավարության ծրագրով նախատեսված սոցիալական պաշտպանության ոլորտում էլեկտրոնային ծառայությունների մատուցման, առցանց ծառայությունների մատուցման շրջանակի ընդլայմանը։ Մասնավորապես ուզում եմ նշել, պան վարչապետ, որ այս տարվա հունվարից ներդնելով առցանց համակարգ ծննդյամիանվագ նպաստների համար առաջին երկրորդ երեխաների ծննդի դեպքում, մենք 7 ամսվա ընթացքում փաստորեն 16,000 դիմումներից 10,000-ը ստացել ենք առցանց համակարգի միջոցով, որը իսկապես կարևոր եմ շատ կարևոր արդյունք եմ համարում, այն առումով, որ փաստորեն 10,000 քաղաքացիներ այս տարվա ընթացքում իրենց իրավունքը նշված իրացրել են առանց տարածքային կենտրոն այցելելու, առանց պետական պաշտոնյաների հետ համապատասխան շփումների եւ դիմում ներկայացնելու, այլ առցանց համակարգի միջոցով։ Ներկայացվող նախագծով նախատեսում ենք ընդլայնել շրջանակը, այսինքն ավելացնել նաեւ երրորդ եւ հաջորդ երեխաների ծննդի դեպքում միանավակ նպաստի վճարում առցանց համակարգի միջոցով, ընդ որում բացի նշված ձևաչափից նաեւ հաշվի առնելով, որ կառավարության որոշման մայիս ամսին ընդունվեց համապատասխան նոր ձևաչափը, որ պետք է օգտագործել նաև նույնականացման քարտը եւ բջջային էլեկտրոնային թվային ստորագրության օպերատորի կողմից թողարկված բջջային կապի հեռախոսահամարը, այս մեխանիզմները եւս առաջարկվում է նախագծով եւ առաջարկվում է այս նախագիծը ընդունել ուժի մեջ մտցնելով 18 թվականի հունվարի 1-ից, մինչ այդ անհրաժեշտ բոլոր նախապատրաստական աշխատանքները ավարտելու համար, իսկ ընթացակարգերի առումով այստեղ դրույթները, որոնք համապատասխանեցվում են օրենքին, ուժի մեջ մտնելուց հետո արդեն կգործեն։ Խնդրում եմ հաստատել։ Իսկ ի՞նչ հայտանիշով ենք մենք առաջի երկրորդ երեխային առցանց տալի, երրորդ չորրորդը չէ։ Որովհետև մենք քաղաքացիական կացանակների գրանցման բազայի տվյալները, որը որ ստանում ենք արդարադատության նախարարությունից, դրանք բավարարում են այսօր առաջին երկրորդ երեխայի դեպքում այդ նպաստը վճարել առկա տեղեկատվության հիման վրա։ Երրորդ եւ հաջորդի դեպքում, քանի որ ընտանիքում երեխայի խնամ, կարգաթիվ եւ այլն այսպիսի հայտանիշեր կան, այդ տեղեկատվությունը քանի դեռ չունենք առցանց համակարգով, պահանջում են փաստաթղթեր։ Դրա համար այս խնդիրները կլուծենք մինչեւ տարվա վերջ։ Շատ լավ, հարցեր, առարկություն չկա, հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցը նույնա բովանդակ է, վերաբերում է մինչև 2 տարեկան երեխաների խնամքի նպաստին, այս դեպքում էլ նախատեսում են կիրառել պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվական համակարգի տվյալները, որտեղ գործատուն գրանցման IT միջոցով գրանցում է ծնողի մինչև 2 տարեկան երեխայի արցակուրտ գնալու հանգամանքը, եւ այս տեղեկատվությունը հիմք ընդունելով մենք առցանց դիմումի հիման վրա նորից կնշանակենք ու կապովենք համապատասխան նպաստների վճարումը այս դեպքում տարեկան շուրջ 13,000 քաղաքացիների։ Սա եւս առաջարկում ենք 18 հունվարի 1-ից ուժի մեջ մտնել։ Ընդունում եմ հաստատել։ Հարցեր